Ինչն դեռ չի կայացվել, ինձ թե հետաձգվել է մինիստերը նշանակին որ վերջում որոշում կլինի։ Բողոքը շատ հակիրճ եւ դատախազի։ Բողոքում եթե շատ կարճ ասեմ, հետեւյալն է։ Այն ժամանակ, երբ որ վերակնիչ Ճաճանի դատարանը ազատել է արձակել պարոն Քոչյանին ու ասել էր, որ վերջինս անձեռնմխելի է, մինչեւ այդ ակտի բեկանումը պարոն Քոչյանի մեղադրանքը պետք է համբեր։ Այսինքն ինքը պետք է քրեական հետապնդման չի ենթարկվեր։ Այդ ընթացքում սակայն եղել են շատ դատավարական գործողություններ, այդ թվում խափանման միջոցը նորանդրվել ստորագրություն չհեռանալու մասին, բոլոր այդ գործողությունները եղել են ոչ իրավաչափ։ Այսինքն քննիչը չէր կարող այլ որոշում կայացնել, քան օրինական ուժի մեջ մտած դատական ակտով անախատեսված։ Հետևաբար այդ ժամանակահատվածի համար ակնհայտ է, որ պարոն Քոչյանի հանդեպ իրականացվել է ապօրինի քրեական հետապնդում։ Դատախազի առարկությունը տեսեք ինչով է հետաքրքիր։ Ինքը ասում է ներկայում կան դատական ակտեր, որոնք ձեր ասածը հերքում են, բայց իր նույն առարկությունը հաստատման մեջ բողոք է, թե ուղում են կատարում դատական ակտի ժամանակ, այն ժամանակ կար օրինական ուժի մեջ մտած դատական ակտ, որ իրանք պետք է այդ գործողությունը կատարեն, իրանք չեն անում։ Այսինքն իրենց մասով այդ մեկնաբանությունը իրենք չեն ընդունում, բայց նույն առարկությունը բերում են պաշտպաների դիրքորոշման դեմ։ Իմ խոսքի հետ կապված նշեց, որ իբրև թե ես ասել եմ, որ խոզարկությամբ կհայտնաբերվեն նյութեր, որոնք կհաստատեն պարոն Քոչյանի մեղավորությունը։ Իրականում ես դատական ակտի վերաբերյալ դիրքորոշում եմ հայտնել, որ խոզարկությունը տրված է հայտնաբերելու համար այնպիսի նյութեր, որոնք կարող են փաստել պարոն Քոչյանի մեղավորությունը։ Այսինքն ստացվում է, որ ես պնդել եմ, որ կան նյութեր, որոնք մեղավորություն են փաստում, ինչը լուրջ չէ, էլի։ Վճռաբեք դատարանը ոչ թե չի ընդունել անձեռնմխելիության հիմքը, այս հարցի մասին շատ անգամ խոսել ենք։ Վճռաբեք դատարանը ասել է, որ վերակնիչ դատարանը սխալ է գնահատել անձեռնմխելիության հիմքը, բայց ինքը չի ասել անձեռնմխելիություն կա թե ոչ, ինքը տվել է չափանիշներ, որոշակի, որով պետք է ստորադաս դատական ատյանը որոշում կայացնի, եւ արդեն այդ չափանիշների հիման վրա հետագայում վերակնիչ դատարանը որոշում է կայացրել։ Բայց մենք այդ որոշման հետ համաձայն չենք եւ բողոքարկել ենք, այսինքն ի վերջո խոսքը վճռաբեք դատարանինն է, որը դեռ չկա, այդ խոսքը բավականին ուշացվում է։ Ինչքան մնաց ժամկետի սպառնալով վճռաբեք դատարանը։ Նայեք, ժամկետը հաշվարկվում այն պահից սկսած, երբ որ իրենք վերակնիչ դատանից նյութերը ստացել են, ոչ թե բողոք ներկայացնելու պահից։ Մենք չգիտենք երբ են այդ նյութերը ստացվել, բողոքը ներկայացվել է դեկտեմբերի 25-ին, վերջերս գրությամբ խնդրել ենք նաև պարզաբանել, թե այդ նյութերը երբ են ստացվել։ Ենթադրում եմ, որ առավելագույն ժամկետը պետք է լինի ապրիլի առաջին շաբաթը։ Սախուդան նաև ապրիլի 11-ին հետաձգվեց նիստը, ենթադրում է, որ այս 11-ին նաև կլինի դատարանի որոշումը, թե երկար է տևելու։ Դատարանի որոշումը ֆիզիկապես կարող է չլինի, որտեվ նման գործերով դատարանները ժամանակ են դրամատրում այդ որոշումը կազմելու համար, բայց վերջնական, այսինքն լուծումը դատարանի կողմից կայացված որոշումը կհրապարակվի, եթե ինչ-որ խնդիր չլինի հետաձգվում։